Բուլղարիայի Պազարջիկ քաղաքում Սուրբ Ստեփանոս եկեղեցու բացման արարողությանը Բուլղարիայի տարբեր տարածաշրջաններից բազմաթիվ ուխտավորներ են մասնակցել։ Ներկա են եղել նաև Բուլղարիայի արտակարգ և լիազոր դեսպան Արսեն Սահոյանը, Բուլղարիայի թեմական խորհրդի ատենապետ Ռուբեն Գրիգորյանը, հայ ազգային միությունների և կազմակերպությունների Պազարջիկ քաղաքի իշխանությունների ներկայացուցիչներ։ Բուլղարիայի հայոց թեմի առաջնորդական տեղապահ Տեր Աբգար Վարդապետ Հովակիմյանը Մայրաթոր Սուրբ Էջմիածնից բերված օծված վեմքարի վրա Սուրբ Ստեփանոս եկեղեցում պատարագ է մատուցել։ Իր քարոզի մեջ Հայր Աբգարն անդրադարձել է հայ ազգային և հոգևոր կյանքում եկեղեցու դերին ու նշանակությանը և ներկաներին է փոխանցել ամենայն հայոց հայրապետի սերն ու օրհնությունը։ Թուրքիայի Ստամբուլ քաղաքում մոտ 1 դար ընդմիջումից հետո կրկին իր դռներն է բացել Կոստանդնուպոլսի հայոց պատրիարքարանի դիմաց գտնվող հայկական որդոց որոթման եկեղեցին։ Սրբավայրի նորոգման աշխատանքներն իրականացվել են Ստամբուլ 2010 եվրոպական մշակույթի մայրաքաղաք ծրագրի շրջանակներում։ Ծախսերի 70%-ը հոգացել է պետությունը, իսկ 30%-ը՝ Գումգափուի հայկական եկեղեցու հիմնադրամը։ Որդոց որոթման եկեղեցու վերաբացման հանդիսավոր արարողությանը Պոսո հայոց պատրիարքական ընդհանուր փոխանորդ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանի կողքին են եղել հրեական համայնքի առաջնորդ Իսահակ Հալևան, հունաց պատրիարք Բարդուղեմիոսն ու թուրք բարձրաստիճան պաշտոնյաներ։ 6-ամսյա նորոգումից հետո հունվարի 8-ին վերաբացվել է նաև Շիշլիում գտնվող հայկական Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին։ Վերաբացմանն ու պատարագին մասնակցել են Պոսո հայոց պատրիարքական ընդհանուր փոխանորդ Արամ արքեպիսկոպոս Աթեշյանը, Մյունխենի քաղաքապետ Քրիստիան Ուդեն, Շիշլիի քաղաքապետ Մուստաֆա Սարգյուլը։ Արամ արքեպիսկոպոսն իշնորակալությունն է հայտնել Շիշլի քաղաքապետին եկեղեցին քաղաքապետարանի միջոցներով նորոգելու համար ու Շիշլիի և Մյունխենի քաղաքապետերին հատուկ նվերներ է հանձնել։ Կալկաթայի հայ համայնքը, հայոց մարդասիրական ճեմարանի ուսուցիչները և մի խումբ ավակաշակերտներ ուխտի են գնացել 1695 թվականին կառուցված Չինսուրայի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցի։ Հնդկահայոց հոգևոր հովիվ հայոց մարդասիրական ճեմարանի կառավարիչ Տեր Խորեն Վարդապետ Հովանիսյանը պատարագի ընթացքում Սուրբ Հովանես Մկրտչի ոսկե աչով օրհնել է ուխտավորներին։ Ուխտավորներն իրենց խոնարհումն են բերել սրբազան մասունքին, առաստված աղոթելով և հայցելով Սուրբ Հովանես Մկրտչի բարեխոսությունը։ Թեև երբեմնի հայաշատ Չինսուրայում այսօր ոչ մի հայ չի ապրում, այդուհանդերձ եկեղեցին գտնվում է բարվոք վիճակում։ Եկեղեցու ամենօրյա պահպանությունը և խնամքը հոգում է Սուրբ Նազարեթ Մայր եկեղեցու վարչությունը։